Իս բոլոր 100 ընտանիքներին հյուր են գնալու այս հաղորդման շրջանակներում։ Չեմ կարծում։ Միտոյան, երբ են գնում այդ մարդկանց, այսինքն ինչ են կառնում։ Չգնան շուկա, այնտեղ կորոշենք էլ։ Բայց ի՞նչ, լավ, ի՞նչ։ Միս են կառնում, միրգ են կառնում, բանջարեղեն են կառնում, կաթնեղեն են կառնում, քաղցրեղեն են կառնում, ի՞նչ են կառնում։ Այսօս բանը չի ստամ։ Ես դիքեն ստվերով հատվածը։ Որ։ Այս ստվերով, այս քելեն ասֆալտին է։ Հա, հա։ Գնացեք մինչև այնտեղ սովի։ Ընտրեմ գկանեք այստեղ, կամերային հայաց քարգել է, հանդիսատեսներ մենք են, բազարում ենք, բերի որոշենք ինչ պդեն ենք, ու վրա մի պեն ենք։ Սիրելի հեռուստադիտող, մենք հիմա Արցախի շուկայում ենք, Ստեփանակերտի շուկայում ենք, և պետք է որոշենք ինչ առևտուր ենք անում, որպեսզի տանենք մեր շահառուների տուն հյուր գնալիս։ Միտոյան, ինչ առևտուր ենք անում։ Ուրեմն որոշենք, էպեպ։ Որոշենք, հա։ Բարի որոշենք, արագ, ես հեռախոսից անում եմ գրեմ։ Ես քեզ հարցեր եմ տալիս, արագ-արագ պատասխանի։ Միք, բանջարեղեն, միս, քաղցրավենիք։ Էլ ինչ։ Խնձոր Կանաչ, գոլդեն, ինչ, մարխաշ, մարխաշ, մատխաշ, մարխաշ, մարխաշ, Սիրելի հեռուստադիտող, մենք որոշեցինք գնել Ստեփանակերտի շուկայից 2 կիլո խճխովի դեղց, 2 կիլո խաղող առանց կորիզ ցանկալիա, բայց որ լինի կորիզով, եւ 2 կիլո խնձոր ցանկալիա լինի կանաչ, որից հետո կգնենք արդեն երեխաների համար քաղցրավենիք։ Ընկանք առաջ, մրգի բաժինը որտեղ է։ Այնտեղ։ Գնացինք։ Խնձոր։ 2 կիլո։ Այո։ Միտոյան, հիմա հեռախոսով խոսալու ժամանակ չի, մենք ունենք առաջադրանք, պետք է անենք մեր առաջադրանքը։ Իսկ լավ խաղողը որտեղ, հա? Հա, ասենց գնանք։ Հա, ահա, գնացինք խաղող։ 1.5-1.5 տարբեր տոպրակներում։ Հա, այստեղ։ Ես ու դու։ Բարև ձեզ։ Այդ դամբոլից գտակ։ Հա, ահա, մի հատ առանձին տոպրակի մեջ դրեք։ Ու դեղց։ Այդը։ Չէ, բավական է։ Չէ, մենք մեկ էլ պետք է առնենք դեղց ու գնանք։ Մենք մեկ էլ պետք է դեղց առնենք ու գնանք։ Այսօր մեր մոտ ամեն ինչ կազմակերպված է, պլանավորված, եւ մենք դեղցի չի։ Դեղցի չի, Միտոյան։
Մենք գնացինք գրեթե նախատեսված եւ մեր կողմից պլանավորված բոլոր մրգերը, որից հետո հիմա կգնանք կգնենք երեխաների համար հաղցրավենք։ Շնորհակալություն, ցտեսություն։ Դնենք մեքենայի մեջ, խաղունտից առնենք հաղցրավենք ու գնանք։ Հա, արի։ Գուշ մենակ։ Անցի, անցի, անցի Միտոյան։ Մենք առանք մրգերը, ամեն ինչ կազմակերպված է, ամեն ինչ գնում է իր բնականոն ընթացքով, որից հետո հիմա ուղևորվում ենք խանութ, գնենք երեխաների համար քաղցրավենիքը եւ մեքենան վարելով հասնենք այնտեղ, ուր պետք է հասնենք։ Գնացինք։ Պետք է դուբելը ունի, բայց խոսալուց կամերայի մեջ։ Ինձ թվում է այնա, կապիտալ մարկետից։ Միոթը ապա։ Ինձ թվում է այնտեղ։ Քաղցրավենիք։ Քաղցրավենիք։ Նենց վերսը չերևա։ Կներեք։ Հեհա։ Մարիս։ Մենքը Հիվանդանոցի մոտ, ասած։ Հիվանդանոց ո՞նց են գնում։ Դեպի Հիվանդանոցի մոտ, որ ասում են, այդ որտեղ է։ Վերև։ Սվետաֆորից ձախ։ Հա։ Այն կողմ։ Լավ, շնորհակալություն։ Մենք հիմա գտնվում ենք Ասկերանի շրջանի Լուսաձոր գյուղում։ Հյուրընկալվել ենք Դանելյանների ընտանիքին, ովքեր պատերազմի հետևանքով տեղահանվել են եւ ժամանակավորապես ապրում են այստեղ։ Բազմազավակ ընտանիքը մեր 100 տուն Արցախում նախագծի շահառուներից են։ Եկեք մտնենք եւ ծանոթանանք։ Բոլորը չէ, հարսնատունը երախոս մեկ դպրոցից եկել է, ու մնաց հաճը չեմ եկել դպրոցին։ Հասկացա։ Ես էլ անեմ։ Չէ, հանի, արի, արի։ Արի, մի հանի։ Եա, բարև ախպերս։ Ո՞նց ես։ Լավ։ Ո՞նց է կողնը։ Քանի տարեկան ես։ 6։ 6, որտե՞ղ ես սովորում։ Լուսադորում։ Ո՞ստեղ։ Հա։ Երեք չառաջորդ դասի էիր։ Առաջի անգամ։ Առաջի դասարան։ Առաջի դասի էր։ Առաջի դասարան է գնացել, հա։ Ապա ավտոյի մեջ վեշեր ենք թողել, տան բերեն, էլի։ Միտոնը չի բերում։ Ես սիրակյան եմ հավելը։ Արի, արի, արխային արի։ Արի, արի։ Հաստատ չկա, պարոն։ Չա, արի, արի, արխային արի, ախպեր։ Երկրորդ օրը պատերազմի, երեխեք կան այքանել են գյուղից։ Ահա։ Իսկ գիտեմ, որ ոտով ես ընդեղից եկել անասունների հետ։ Անասունը բերել եմ, մի մասը բերել եմ, այո։ Քանի, քանի մասը, քանի կով, քանի խոս, քանի հավճի դեմ, քանի կով։ Կովերից եմ բերել, խոս չեմ բերել, հավ չեմ բերել, բայց կովերից։ Քանի կով ես բերել։ 11 ուղու բերել։ Ոտով։ Ֆիզուլից։ Ֆիզուլից հասցրել եմ Լաչին, Մինակիմովիչ, մի քանի հոգու ընկերներից անասունների անել։ Հասցրել եմ Լաչին, Լաչինից հետո մի լաբորատն եմ բերել եմ ստի։ Հա, իսկ մինչև Լաչին Ֆիզուլից ինչքան է տևել քայլելով կովերի հետո։ Հա, դե ես մի 20 օր ճանապարհն էին մնացել անտառներում, ստի, պատերազմի հետ, այն քովերի հետ կանեց։ Հասկացա։ Առաջին եկել մի թե դենք դուրը, կովերը իրանք առաջին եկել այդ ձև։ Միչև
չանախ չին, սխնախ յոգ տշնամին վերցնել էին նա դից արդեն դրան չանախ չին սխնախ որ արդեն որ ուզում էին մտնեն շուշի դրանից են յան քշել բա հերը խոսում էր այո բա ընտանիքի հետ կապ կամ էր կամ էր բա որտեղ էի բան դնում հոսանքի հերը խոսում այդ բանի 50-ների են ու բոլ են ինչա ապում նա դնում էի հա ու միշտ կապի մեջ էի կիմանում ես կարողոր որ յուղ հասնում ենք այդ յուղում էլ դարյակ էին դնում էլ հա ինչ որ մեկի տունը ցանկացած յուղացու տունը հա 50-ներն էլ այդտեղ ինչ որ բանի տարածքներում էլի բայց ոտով ինչքան էս քայլի ամնաշատը ո՞ն դե ֆիզոնուց լաչի դա ինչքան մի օր չէ չէ ինչ կես օր եկես գիտես ո՞նց պատերազմի հետ ենք էլի գնացել մենք մենք այսինքն 58 չենք բացել այսինքն գնում ենք Երևան Երևան բայց օր այսինքն այս մի գյուղը ճշտամին վերցե գրավել է անցել ենք մի գյուղը հետո օրը մի գյուղն է գրավել հետո անցել ենք որ այնենց են քարել որ 58 չմնամ էլի ճշտամ Հա, հասկացա, հա։ Այդ դիտի ճշնամու հետ գնացել ենք։ Հա։ Վերջը եկել հասել ուշ, ամնավերջի կետը որն է եղել։ Որտեղ արդեն ապաստանում եք գտել ու մնացել։ Վերջի կետը այս տեղի գյուղից ներքև ռուսիվոր պոստ կա։ Հա։ Այդ պոստից մի քիչ ներքև դա ձորում մի քանի օր դեմ մնացելու հետո որ պատերազմը կաղնել է, մեկ անասունը վերցրել եմ հետ եկել։ Հոկտեմբեր 3-ին ընտանիքս հետևափոխվում, բայց ես չեմ գնացել ինձ։ Հա, հիմա էլ ժամանակավոր է ստեղ եք, միջև էս 100 տուն Արցախի։ Հա, միջև դերակ ինչա դարում։ Դու գործ հետ կաց մեզ ես իրմի։ Ինչ խանգարում գե, ես իմ անցուտած շախ։ Հա։ Դե այդ արդեն 5-6 տան կարելի էլ ամբողջականգում հավաքվել է, ինչ որ մարդիկ, ինչ որ կազմակերպություններ իրենց վրա են վերցրել ամեն մի տան ծախսը։ Դե Աստված առաջ։ Հիմա ես ում տունն եմ։ Հիմա ես տունը ես գյուղացու տունն եմ, էլի։ Հա, որը ձեր ժամանակավոր։ Ժամանակավոր տուված է, հա, սա աշկես 2 եղբոր տուն է, հա։ Հա։ Ստե ջուր չկա։ Հա։ Առանց ջուր կոտորվում ենք։ Ժամով էլ չեն տալիս։ Շաբաթը միան սկզբից որ եկել եմ, ասել են շաբաթը 2 անգամ 2 ժամով ջուր են տալիս։ Հիմա շաբաթը մի անգամ մի ժամով չի։ Չկա ավելի շուտ ոչ թե չեն տալիս։ Ես Արմեն Դանելյանն եմ։ Ես հիմա ուզում եմ ներկայացնել ձեզ մեր տան մասին։ Գնացինք։ Մենակ հոուտելով չեմ օգնելու։ Ինչ բերեմ, ասեք, սառնանից բան բերեմ, չեմ ուզում անշնորհքավարի գնամ ես սառնան։ Ես այս իմեր չաննա։ Մենք ստե ծորն ենք, պահում, որ տանն ենք ուզում, հետո հավերին տալիս։ Այդ էի ուզում տենայի, որ դեից ես սառնանից։ Ես իմեր սեյնակնա, ես ստեղ էի քնում, հիմա մաման, պապան են ստեղ քնում, իմ փոքր ախպերը ստեղ։ Դե մեր սեյնակներ առաջ, եւ որ մենք Թայզա եկել ենք, այս գյուղ։ Խաղալիքները ստեղ են, մյուս խաղալիքները բա որտեղ են։ Հեսա է սամալոտը։ Տիպա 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 տիպ։ Տիպա տիպ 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 տիպ։ Հա, ցունկա չերտեղ էր։ Այն ամդեղ։ Հա։ Այս է մեր տունն է։ Այդ նկարը ես ու իմ ախպերս ենք փոքր ժամանակներից։ Երմանը չէ երմանը։ Պիսան ենք դեդե։ Սիրելի հեռուստադիտող, մենք հյուրընկալվել էինք Դանելյանների ընտանիքին, գտնվում էինք Ասկերյանի շրջանի Լուսաձոր գյուղում, ովքեր պատերազմի հետևանքով տեղահանվել էին Ջիվանի գյուղից եւ ժամանակավորապես ապրում են այս տանը։ Նրանք մեր շահառուներից են, բազմազավակ ընտանիք են, մի խոսքով հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի եւ բոլոր անտուն մնացած մարդիկ կունենան տանիք։ Thank you.
սիրելի հայրենակիցներ, համասփյուր հայեր, ուզում եմ տեղյակ լինեք, որ չկա որևէ դրամ, որ դուք կհանգանակեք ապրելու Արցախ հիմնադրամին 100 տուն Արցախին ծրագրում եւ այն չի ծառայի իր նպատակին։ Պիտի իմանաք, որ չկա որևէ լումա, որ չի ուղվում բացառապես տների շինարարությանը։ Ընթացի գործառնական, վարչական տարբեր տիպի ծախսեր իրականացվում են նվիրյալների թիմի շնորհիվ, եւ մինչեւ վերջ մենք հանձնարարու ենք նվիրյալներով այն թիմով, որ աշխատում է այս նախագծի շրջանակներում ծառայել Արցախը ապրեցնելու հանձնարարությանը, եւ ձեր հանգանակությունները ուղղվելու են բացառապես տների շինարարությանը։ Հավատացնում եմ ձեզ, անասելի հպարտություն եք զգալու, երբ մի օր կայցելեք նոր բնակավայր եւ ներքուստ կիմանաք թերևս միայն դուք, որ հենց ձեր աջակցության շնորհիվ է Արցախն ապրում, լսվում է մանկանճիչ եւ կյանքը շարունակվում է արժանապատվորեն նոր բնակավայրում։ Շնորհակալ եմ ձեզ։ Սիրելի հերոստատիտող, սիրելի բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Ասկերանի շրջանի Գյուղ Զահրավի կողքի բացատում, որտեղ կառուցվում է միջնակ բնակավայր 100 տուն Արցախում, նախագիծ, որը իրականություն է դառնում հենց ձեր աչքի առջև։ Դուք ամեն շաբաթ կտեսնեք, թե ինչպես մենք նկարահանումների եւ իմ խոսքի միջոցով ձեզ պատմում ենք, թե այս շինարարական աշխատանքները որ փուլին են հասել, ինչ կա անելու, ինչ ենք արել եւ դեռ ինչ պետք է անենք։ Այստեղ կառուցվում է նոր գյուղ, նոր բնակավայր 100 արցախցի անտուն մնացած մեր հայրենակիցների համար, ովքեր կունենան տանիք։ Ամեն ինչ լավը լինելու։ Ժիրոյի անունս։ Հա, ախպերս, ուրախ եմ։ Ես էլ եմ ուրախ։ Էսի երկրորդ տան պատերն է արդեն։ Այո, էսի երկրորդ տան պատերն են եկել։ Հա։ Շուտով հեսա սկսելու ենք կրիշը, էս առաջի տան։ Հա։ Երևի երկու շաբաթվա մեջ էս երկրորդ տան կրիշը կգա։ Հերթով պետքա տները կառուցեք։ Միա։ Չէ, չէ, նենցա որ կարա միանգամից 5-5 գատով կառուցվի այդպես։ Հա, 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 հաստատ տենց էլ լինի։ Տենց էլ կլինի, աշխատում ենք տենց անենք։ Հասկացա։ 5 ասբեստից ուցիպլինեյա մեջը։ Չիրդակ չկա, չէ՞, չիրդակ հասկացած։ Չէ։ Եթե նկատում եք 4 հոգով հազիվ ենք վերցնում մի հատ պատը, մոտ 200 կիլոյա քաշի իրա։ Ամեն պատը։ Հա։ Ամեն այդ բլոկը 2 կիլո։ Հա։ 4 հոգով չենք կարող քաշել։ Մի րոպե, հիմա էս մի պատի շերտ, հա։ Դրանք էլ մոտը հա։ Մի հատ որ խնդրեմ։ Արի, դուք մեկ ուզում եք դրա տահանեք։ Չէ, ինձ ցույց կտաս, էս ի՞նչ է։ Էսի փայտա։ Հա։ Որը որ հացնի։ Ոնց։ Հացնի, դուբ, հոսքի չգիտեմ, բան։ Շատ ճիշտ ասած, էսի Ռուսաստանից է գալի, չգիտեմ։ Լիստվինից է գնում, հա։ Ինքը ստեղ նայեք։ Ինքը սա այսս կարկասը հավաքած մեջը, հա, էս ձևի խաչաձև մեջը ուցիպլիտա լրիվ տակից ու սառից ճկվել ունի, որ տակ ու սառը ունի, որ էսի ներսից գիպսակարտոնա հավաքվում, դրսից ուցիպլենիա հավաքում, ինքը տակ ու սառը չի զգալու։ Բա որ խոնավանա կուռի։ Ինքը չի կարա խոնավանա։ Ինքը մենք տակից բան ենք դնում, պայասոկ ենք դնում, ինքը օդի մեջ է կանգնում, այսքան տոլ ենք փռում բետոնի վրա, եթե նկատել եք, ընդան տունը կա, տոլից դե խոնավություն չի անցնում, իրան էլ լրիվ ուցիպլիտ ենք անում։ Ասենք եթե անցավ հազար ներողություն, օրինակ բանը ատես չէ։ Բայց դա դուրսնեմ եւ արքան։ Ամենաթեթևը դու էլի։ Ամենաթեթևը ես սաղել նույն քաշին եմ։ Ես այդքան առողջություն չունեմ։ Մեծ մարդ եմ, 70-ից։
Էս երկուսով կարանք տանք։ Չէ, չէ։ Չէ, ծերը բարձրացնեմ, որ կանաց։ Ախպերս, էս լոմով մի հատ այդեք դից բարձրացրա ջեշտից թողածնի ինքը։ Չէ, այն կոմից։ Այ այդտեղից։ Կարա, որ մեջտեղի հատվածից։ Մեջտեղի հատվածից մցրու տակը։ Կողի տակը ոտացը, ըհա։ Գնացինք։ Կար մոտ 200 կիլո։ Հա։ Այն բանն ուրա, որ փոխենք տակը հանենք։ Ես էջ։ Գնացինք։ Ո՞վ։ Ես չէ գնա, սո, գնա, գնա, հիմա մի հատ դու գնա։ Ես գնա իմ տակը գործերս։ Ես։ Բանա էլի։ Իդեն տենց է, պրազյուսր են, իրանք պտի գորշան են, մենակ փող աշխատեն։ Սերշի միջ է, դիջո են ճան, երս չեմ դու ես, տենց լնում է, առանց գործան էլ կարաս փող աշխատես, մի ամբողջ երկիր, մի ամբողջ մարդկություն չի կարա տենց լինի։ Հիմա մենք ամեն անգամ հայրենասիրությունից ենք խոսում, ճիշտ է, կենաստեն ենք խմում, որտեղ նստում ենք հայրենասիրությունից ենք խոսում։ Հիմա ով է հայրենասեր, այն ճապոնացին, այն չինացին, որ օր ու գիշեր քարը քարին դնելով երկիր է սարքում, թե ես, որ ստենդը նստել խմելով, շատ քիչ գործանելով, ուզում լավ հայրենիք ունենալ։ Հիմա ով է ավելի։ Էդի մեզ մորձանեց է։ Ելան տեղ ունենք։ Հավա, գնացին տեղեջը։ Հավա, գնացին տեղեջը։ Հավա, գնացին տեղեջը։ Հավա, գնացին տեղեջը։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի բարեկամներ, սիրելի հայություն, ես հավատում եմ, ու ամենալավն է նա, որ մենակ ես չի, որ հավատում եմ, մենք հզորանալու ենք, որովհետև ցանկացած ամենածանր իրավիճակում, երբ հայտնվել ես փակուղում ու քեզ թվում է լի ելք չկա, քո վրա աներևակայելի ուժ է իջնում ու դու կարողանում ես ունենալ կամք ապրելու և ուժ փորձությունները հաղթահարելու։ Մենք բոլորս նույն նավի մեջ ենք, կամ պիտի ընկճվենք ու խորտակվենք, կամ պիտի իրար թև ու թիկունք լինենք, օգնենք ու միահամուր ուժերով գնանք առաջ։ Ես վստահ եմ, որ կլինի երկրորդը, որովհետև հայը կոտրվող չի, որովհետև դրա մասին փաստում է մեր պատմությունը ու մեր գոյությունը։ Բարի գիշեր, իրար շատ սիրեք։